Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգարժան լսարան, հարգարժան նախագահություն, հարգելի հայրենակիցներ։ Ինչ ունենք մենք այսօր։ Ունենք կորսված Արցախ։ Արցախի 73%-ը հանձնվել է թշնամուն։ Ադրբեջանը պատերազմում վերցրել է պատերազմի արդյունքում պատերազմով վերցրել է Արցախի 3760 կարծեմ 3 կիլոմետր, մնացած 4000 մոտավորապես կիլոմետրից ավել Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախը առանց մեկ կրակոցի։ Ինչ ունենք այսօր։ Մենք այսօր ունենք բացարձական իշխանություն, մենք այսօր չունենք պետություն, եւ սահմանին կանգնած Սյունիքի, Գեղարքունիքի սահմանին կանգնած գյուղապետերը, գյուղի բնակիչները, կամավորականները իրենք են պահում մեր հայրենիքի սահմանը։ Մենք այսօր ունենք նաեւ Հայաստանի տարածքային ամբողջականության ռեալ վտանգ, որովհետեւ քիչ առաջ խոսեցի նաեւ Խնձորեսկի գյուղապետի հետ, թուրքը գտնվում է Խնձորեսկից ընդամենը 600 մետր հեռավորության վրա, եւ այդպես է այլևս Սյունիքի բազմաթիվ գյուղերում։ Մեր հայրենիքի սահմանը ճշտվում է GPS-ով։ GPS-ով, սիրելիներս, եղել եմ Սոտքում, Վարդենիսից մի քանի կիլոմետր հեռու մեր հայրենիքը վերջանում է, որովհետեւ ադրբեջանցին իր GPS-ով կանգնած ճշտում էր մեր հայրենիքի սահմանը։ Արցախը հանձնածը ասում է, դե այդպես է, պիտի վերադառնանք խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Արցախի սահմաններին։ Ես մասնագետ չեմ, խոսել եմ գիտությունների ազգային ակադեմիայի հարգարժան մասնագետների հետ, ասում են սուտ է, սուտ է, եւ երիցս սուտ է, որովհետեւ խորհրդային միության փլուզումից հետո այդպես էլ վերջնականապես ճշգրտված չէին սահմանները, եւ եղել է խորհրդային տարիներին մի քանի քարտեզ խորհրդային Հայաստան եւ խորհրդային Ադրբեջանի, բայց եթե անգամ ընդունենք, որ վերադառնում ենք խորհրդային սահմաններին, ուրեմն հարցնում եմ, Նիկոլ, ինչի՞ ես վերադարձնում խորհրդային Հայաստանի տարածքում գտնվող Արծվաշենը, Արծվաշենը, որը եղել է խորհրդային Հայաստանի կազմում, հնարավոր էր խուսափել պատերազմից։ Այո, այլևս բազմաթիվ մասնագետներ, հրամանատարներ ասում են, որ հնարավոր էր խուսափել պատերազմից, եթե մենք չունենայինք մի իշխանություն, fake իշխանություն, որը իշխանության եկավ դագաղներով, որը իշխանության եկավ ատելության նախկինների մերժելու հողի վրա, որը իշխանության եկավ մարդկանց տներին ծաղկեպսակներ դներով եւ սև լենտեր կապերով, որը այսօր էլ 2 տարի 7 ամիս իր իշխանությունը պահում է բացառապես fake իրականությամբ, հասարակությանը պարակտելով, հասարակության մի հատվածին հանելով մյուս հատվածի դեմ։ Մենք այո ունեինք ընդամենը մի քանի օրվա պատերազմի ռեսուրս, այդ ամենը պարզվում է այսօր, բայց մեզ 2 տարի 7 ամիս ասում էին, որ գնված ասակաները մետաղի ջարդոն չեն, երբ պարզվեց, որ մետաղի ջարդոն են, մեզ ասում էին, որ սույերը, որ պարզվեց, որ արված էր ընդամենը Նիկոլի ընտանիքի սելֆիի համար, դրանք ուրեմն ռազմական գլխիկներ ունեն եւ ռազմական պատերազմի համար պիտանի են, որտեւ մեզ ասում էին նոր պատերազմ, նոր տարածքներ, մեզ ասում էին դժողք ենք սարքելու Ադրբեջանի համար, մենք էլ մտածում էինք, որ իսկապես վերջի 2 տարի 7 ամսում գնվել է այնպիսի հզորագույն տեխնիկա, որ այո, նոր պատերազմ, նոր տարածքներ, բայց պարզվեց, որ մենք ունեինք ընդամենը մաքսիմում 1 շաբաթի պատերազմի ռեսուրս, բայց մեր հերոսական տղաները բայրակթարների դեմ պայքարեցին 44 օր։ Այսօր այս իշխանությունը չի կարող զբաղվել անգամ ռազմագերիներով, հարգելի ծնողներ, ռազմագերիների անհայտ կորածների մայրեր, ես հասկանում եմ ձեր վիշտը, բայց մի իշխանություն, ով Ադրբեջանում մի վարչապետի աթորը զբաղեցրած մարդ, ով Ադրբեջանում այսօր թիվ 1 կարիկատուրան է, Որոնեժից ինձ ուղարկեցին, ես որպես հայ անհարմար զգացի վիդեո սյուժեներ, թե ինչպես ադրբեջանցիների բոլոր մեքենաների ազդանշանները Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ ծաղրական երկի հնչյուններն են։ Սա մեր բոլորիս ամոթն է։ Չի կարող Ադրբեջանի հետ պիտի բանակցվի ռազմագերիների վերադարձի համար, չի կարող մի մարդ, ով Ադրբեջանի հումորեսկի հերոսն է, բանակցել ռազմագերիների վերադարձի հարցով։ Այսօր
Մենք տեսնում ենք, որ մեր ռազմագերիների, այնինչ մնացել է Արցախից, դրա վերականգնման, ռազմագերիների վերադարձման հարցով զբաղվում է Ռուսաստանի Դաշնությունը։ Հայաստանի իշխանության որևէ կառույց այսօր ի դե ֆակտո ներգրաված չէ այդ գործընթացի մեջ։ Մենք կապնվում ենք, ես որպես հանձնաժողովի նախագահ կապնվում ենք խաղաղապահների հետ, փորձում ենք հասկանալ, թե ինչ է հնարավոր անել ռազմագերիներին վերադարձնելու համար։ Կա ելք, այո, ելք կա, եւ այդ ելքը մեկն է. Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, պիտի հեռանա խաղաղ, պիտի հեռանա իր կամքով։ Հավատում եմ ես, որ Նիկոլ Փաշինյանը կտա հրաժարական, ոչ որպես Նիկոլ Փաշինյանի հետ երկար տարիներ աշխատած մարդ, ասում եմ, ոչ, նա միջև չհրահրի քաղաքացիական բախումներ, չի հեռանա։ Պիտի անենք ամեն ինչ, որ քաղաքացիական բախումները չլինեն։ Հիշեք նրա խոսքը Իջևանյան դեպքերի հետ կապված. Ես ուզում եմ տեսնել արյան գետեր, սատկացրեք դրանց, հրահանգ էր տվել Արթուր Վանեցյանին և Վալերի Օսիպյանին, իր համահայրենակիցների մասով։ Մենք ամեն ինչ պիտի անենք, մեր երկրում պիտի վերականգնենք համերաշխության մթնոլորտը։ Հայը հայի անուն պիտի չթափի, այդ մարդը պիտի հեռանա։ Համաժողովրդական շարժումը նրան տվել է հեռանալու հումանիտար միջանցք, միջև վաղը։ Ես կարծում եմ, որ նա չի հեռանալու։ Պատասխանեմ երիտասարդի հարցին. Ինչ ենք անելու, որ չհեռանա։ Եթե չհեռանա, իսկ ես վստահ եմ, որ ինքը հրաժարական չի տալու, որտեղ ինքը ուզում է պատմության մեջ մնալ Սադամ Հուսեյնի հետ միասին, այն բացառիկ եզակի անձնավորությունը, ով կապիտուլյացիայի խայտառակ համաձայնագիր ստորագրելուց, Արցախը Ալիևի ոտի առաջ մատաղանելուց հետո պիտի ֆեյքերով պաշտպանի իր իշխանությունը, լինելու են սահմանադրորեն թույլատրելի անհնազանդության բողոքի ակցիաներ, ինչպես ասում էր այստեղ Արարատ Միրզոյանը հեղափոխության տարիներին, այո, չկա որևէ շենք, որ մենք չկարողանանք մտնել, որովհետև մեր պայքարը արդար է, մենք ուզում ենք փրկել այն, ինչ մնացել է Արցախից, և մենք ուզում ենք փրկել Հայաստանը։ Դրա ճանապարհին կա մեկ խոչընդոտ, և այդ մեկ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է։